մեծացել է այսինչ, այսինչ, այսինչ տեղերում պարտություններ, բայց բոլորը պետք է հստակ գիտակցեն, որ պարտություն գրանցելուց հետո իրենք դիմում են ամենաստոր քաղաքակրեական գործերի միջոցով ժողովրդի ընտրված թիմ առաջնորդների նկատմամբ ռեպրեսիաների։ Ընդ որում, եկեք մի փոքր հետահայաց կատարենք։ Իրենք փոխեցին թիմի հետ կապված օրենսդրությունը, առաջին հերթին հնարավորություն ընձեռելով ժամանակավոր պաշտոնակատարների նշանակման, որից հետո կատարեցին խոշորացում, որը բացառապես քաղաքական էր։ Եղել են համայնքներ, որտեղ 150 ընտրող ունեցող գյուղ է ավելացվել, ինչա թե հավելյալ ընտրություն իրականացվի, որից հետո հիմա փոխել են օրենսդրությունը, որպեսզի կարողանան անազատության մեջ գտնվող թիմ առաջնորդների փոխարեն նշանակել ժամանակավոր պաշտոնակատարներ։ Սա մի անձի իշխանություն է, մի բռնապետի, բռնատերի տնազի իշխանություն է, ու մենք եկել ենք ասենք, որ առաջինը նման գործընթացները մենք թույլ չենք տալու իրականացնել, և երկրորդ, այն բոլոր մարդիկ, որոնք հիմա փորձում են մնալ կապիտուլյանտի կողքին, թող Երևանի օրինակը իրենց համար դաս լինի, ինքը ոչ դաշնակիցներ ունի, ոչ թիմակիցներ ունի, բոլորիդ ծախելու է, բոլորիդ, այնպես որ ինչքան շուտ կանգնեք արժանապատիվ քաղաքացիների կողքին, այնքան լավ։ Այո, այստեղ լինելու է, այստեղ սկսելու է հանրահավաքը, տեղի ունենալու երբ դեպի դատախազություն, և այնտեղ հանրահավաքի շարունակությունն ունենալու պահանջները արդեն ելույթների ընթացքում կլսեն։ Պարոն Ամիջանյան, երեք կանանավորեցին Վանաձորի վերընտրված քաղաքապետ Մամիկոն Ասլանյանին, Վեդիում մանդատները վայր են դնում, որպեսզի նոր ընտրություններ անցկացվեն։ Ըստ ձեզ, այս իշխանությանը ի վերջո կհաջողվի բոլոր համայնքներում, իշխանությանը չընտրած համայնքներում ունենալ իրենց համայնքապետերին։ Այս իշխանությունը ոչինչ չի հաջողվելու, և իրենք արդեն պիտի հասկանան, որ իրենք բոլոր կարմիր գծերը անցել են, իրենք երանի են տալու ընտրությունով գնալու։ Շատ լավ, շնորհակալություն շատ։ Ես եմ շնորհակալ։